Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քննարկում ենք հարց համար 45-ը, համպայինն առաջինը, քաղաքականության մշակման և ներդրման մասին հարցազեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ռուբեն Սիմոնյան, համեցեք պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, մեծ արգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում ամպային առաջինը քաղաքականության մշակման և ներդրման մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է, որ պետական իշխանության մարմինների կողմից օգտագործվող տեղեկատվական համակարգերի, դրանցում առկա տվյալների և տեղեկատվության պահպանման նպատակով ավանդական սերվերների փոխարեն պետք է կիրառվեն ամպային լուծումներ, ինչը կապահովի պաուստավորման և վերականգնման վստահելի մեխանիզմներ տվյալների կորստից պաշտպանվելու համար։ Ամպային լուծումների կիրառությունը նպաստելու է նաև Հայաստանի Հանրապետության պետական իշխանության մարմինների կողմից օգտագործվող տեխնոլոգիական ենթակառուցվածքների արդիականացման և անվտանգության լրացուցիչ երաշխիքների ապահովմանը։ Նախագծով առաջարկում է, որ սկզբնական փուլում ամպային տիրույթում են տեղադրվելու այն տվյալները և տեղեկատվությունը, որոնք չեն հանդիսանա պետական գաղտնիք և հանրային տեղեկությունների դասակարգման արդյունքներով կհամարվեն ցածր ռիսկայնության։ Ներկայումս պետական իշխանության մարմինները Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության հետ համատեղ նախապես հաստատված տվյալների դասակարգման մեթոդաբանության հիման վրա իրականացնում են տվյալների քարտեզագրում։ Տվյալների դասակարգման արդյունքները նպաստելու են, որ կառավարությունը հնարավորություն ունենա գնահատել տվյալների առկա պաշարն ու կառուցվածքը, նույնականացնել տվյալների պաշտպանության և պահպանության մոտեցումները։ Իսկ ամպային և ոչ ամպային լուծումների կիրառության շուրջ որոշումների կայացումը պայմանավորված է լինելու տվյալների դասակարգման ընտրված մեթոդաբանությամբ, որի հիմքում ընկած է 3 հիմնարար սկզբունքներ. տվյալների գաղտնիություն, ամբողջանություն և հասանելիություն։ Մեծ արգելի վարչապետ, նախագծով առաջարկվում է, որ հանրային իշխանության մարմինները իրենց տնօրինության տակ գտնվող պետական գաղտնիք չհանդիսացող, գաղտնիության, ամբողջականության և հասանելիության չափորոշիչներով ցածր ռիսկայնությամբ դասակարգված հանրային տեղեկությունը տեղադրեն ամպային դիրույթում։ Որոշակի ժամկետով պահպանեն գործող սերվերային համակարգը որպես հիմնական տարբերակ, մինչ ամպային տիրույթ տեղափոխած տարբերակի հաջողած փորձարկումը։ Հայաստանի Հանրապետությունում պահպանեն դրա պահուստային տարբերակը, նվազագույն անհրաժեշտ սերվերային ենթակառուցվածքների ներգրավմամբ։ Ձեռնպա մնան պետական տեղեկատվական համակարգերի, տվյալների և տեղեկատվության պահպանման նպատակով առանձին սերվեր ձեռք բերելու գործընթաց նախաձեռնելուց։ Անհրաժեշտության պարագայում տեղեկատվական համակարգերի կառավարման խորհրդի քննարկմանը ներկայացնեն սերվեր ձեռք բերելու ողջամիտ հիմնավորում։ Նոր թվային ծառայություն գործարկելիս նախապատվությունը տալ պատրաստի լուծումներին, այսինքն ծրագրային ապահովումը որպես ամպային ծառայություն օգտագործել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, մենք այս որոշման պաստեղության հայարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային տերմինաբանության ասած որդեգրում է Cloud First Policy, այսինքն ամպային առաջինը քաղաքականություն, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք մեր պետական տվյալները պիտի պահենք վիրտուալ տիրույթում այն պետական տվյալները, կամ ավելի ճիշտ, քանի չունենք այս քաղաքականության որդեգրումից հետո, եթե չունենք հիմնավորում շատ հստակ և հասկանալի, թե ինչու է տվյալը չպիտի պահենք վիրտուալ տարածքում, այդ տվյալը մենք չենք պահելու այսպես ասած ֆիզիկական տարածքում։ Ինչու և ինչով է սա կարևոր։ Առաջինը, ֆիզիկական տարածքում պահելը շատ մեծ ծախսերի հետ է կապված, այսինքն եթե մենք պատկերացրեք, հիմա մենք ըստ էության նախկինում, երբ որ մեր տվյալները տենց բազմաթիվ պահեստներում
հաղթապանակներով էին պահվում, հետագայում երբ որ համակարգչային տեխնոլոգիաները մեզ հասանելի դարձան, սկսեցին համակարգիչների մեջ պահվել, բայց հետո այդ համակարգիչների կրիչ սարքերի եւ այլնի թիվը սկսեց մեծանալ, եւ դա կապված է մեծ ծախսերի հետ։ Հիմա աշխարհում այդ ընդունված ծառայություն է, եւ վիրտուալ տարածքում առաջարկվում են տարածքներ, տիրույթներ, որտեղ այդ տվյալները կարող են պահվել։ Իհարկե, այստեղ կան նաեւ որոշակի մեր ընկալմամբ կիբեր ռիսկեր, բայց նաեւ աշխարհը այդ կիբեր ռիսկերը այսօր հասցեագրման հասցեագրում է եւ հասցեագրել է, եւ ել չեմ ասում, որ կան տեղեկություններ, ինչպես այս փուլում մենք անդրադառնում ենք, որոնք համարվում են ոչ զգայուն կամ պակաս զգայուն։ Հիմա մեր ամբողջ հաշվարկն այն է, որ այդ տվյալները անպայն տիրույթում պահելով մենք առաջինը ավելի քիչ պետական միջոցներ կծախսենք, երկրորդը այդ տեղեկությունների վնասվելու, կորելու, ոչնչանալու հավանականությունը կնվազացնենք, այդ տվյալների օգտագործելիության օպերատիվությունը եւ մատչելիությունը կմեծացնենք, եւ ըստ էության ավելի տեխնոլոգիական մոտեցում կցուցաբերենք մեր տվյալների կառավարմանը։ Եվ իրականում այս պրոցեսի հեռահար նպատակներից մեկը իրականում տվյալների անվտանգության ավելի բարձր մակարդակ ունենալն է, որովհետև նման պարագայում, օրինակ, ֆիզիկապես վնասելուց այդ տվյալը ըստ էության պաշտպանված է, որովհետև այդ տվյալները հասկանալիորեն անպայն դրույթում չեն կարող վնասվել։ Հիմա մենք այս փուլում որդեգրում ենք այս քաղաքականությունը, առաջիկայում ավելի, ես եթե ճիշտ եմ հասկանում, էլի լրացուցիչ կարգավորող ակտեր կձևավորենք, եւ մենք առաջին փուլում ոչ զգային տեղեկատվությունից կսկսենք, ինքներս կծանոթանանք այդ տեխնոլոգիային, դրա կիրառման պրակտիկ կողմերին, եւ քայլ ավելի զգայուն տեղեկատվություններ անպայն տիրույթում պահելու ուղղությամբ կգնանք, իհարկե նախապես համոզվելով, որ այդ տեղեկատվությունների կիբերանվտանգության հետ կապված խնդիրները եւ մարտահրավերները կարգավորված են։ Համեցեք, պարոն Միրզա։ Պարոն վարչապետ, պարոն Սիմոնյանը կարծես թե ասաց, որ պահուստային տարբերակ տեղեկատվության եւ փաստաթղթերի այնուամենայնիվ ունենալու ենք սերվերներում, եւ իմաստացում որ համ ամպում ենք ունենալու, համ սերվերում, շատ դեպքերում կարծում եմ նաեւ թղթային պահելու կարիք կա, ամբողջը չենք թվայնացնելու, բնօրինակը վերացնենք, նա տես հարաբերակցություն, եթե կարելի հասկանալ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, իրականում առաջին փուլում անվտանգության տեսանկյունից երաժշտ է պահել տվյալները եւ սերվերների, այն տվյալները կամ կայքերը, որոնք որ տեղափոխելու ենք անպայն տիրույթ, որը ժամանակ անհրաժեշտ է պահել։ Ինչի համար, որ մենք համոզվենք, որ անպայն տիրույթում եւ այդ տեխնոլոգիական մոտեցումը անվտանգ է, ճիշտ է եւ հասանելի է, այսինքն գոնը որոշ ժամանակ դա պետք է արվի մեր վստահության համար, իսկ հետագայում բնականաբար արդեն պետք է գնանք դեպի անպայն տիրույթ, որովհետեւ ինչպես պարոն վարչապետը նշեց, ունի շատ եւ շատ առավելություն ի տարբերություն առկա լուծումներին, որոնք հիմնված են սարքավորումների, սերվերների, այսինքն դրանք եւ գումարային տեսանկյունից են բավականին թանկ եւ ճկուն չեն ընդհանրապես, այսինքն մենք չենք կարող ճիշտ հաշվարկներ անել, թե տվյալների քանակը ինչ հաճախականությամբ կավելանա կամ կպակասի, այդ ռեսուրսների կիրառելության հարցն է։ Այսինքն սկզբունքը հետեւյալ, դա մենք նոր բան ենք անում, այսինքն տեղեկատվությունը տեղադրեցինք անպայն տիրույթում, այն մնացած սերվերները եւ այլն թղթերը չենք վառում, էլի մի հատ համոզվում ենք, որ դա աշխատում է, եւ ընդ որում հետագայում երկարաժամկետում արդեն պետք չի լինելու ձեր ասածը պահել, որովհետեւ նույն անպայն տիրույթում դա ենթադրվում է, որ դա մի քանի տեղ է պահվում, մի քանի շերտերով է պահվում, եւ եթե մեկի հետ ինչ որ բան տեղի ունենա, երկրորդ տեղից կարելի է դա նորից վերցնել կամ վերականգնել եւ այլն, եւ այդպես շարունակ։ Քանի որ նոր բան է
Եվ այնուամենայնիվ այդ նոր պրակտիկան ներդրելու ճանապարհին մենք փուլային տարբերակով ենք գնում, որպեսզի ամեն ինչ միանգամից չլցնենք այդտեղ, հետո մատները սխալ կողքի կպնի ու պարզվի, որ ամբողջը կորսվել է։ Համեցի։ Ճիշտ ասած, մոտավորապես տենց հարց է ուզում, բայց կնոպ մտքով չեն անցես, մտածում եմ, բայց մի օր լույսերը գնաց։ Ասենք առնա 18 տարի ամեն ինչ նորմալ լինի, եւ 19-րդ տարում ինչ-որ բան ինտերնետի կաբելը կտրվեց, կամ ասենք շատ բարա բան ձևակերպումներ ենք տալիս, բայց մի օր այդ համակարգը խախտվեց, եւ ինչ-որ մի քաղաքացու պետքա ինչ-որ մի ծննդան, որը թղթով կար, հիմա չկա, այդ մի հատ այդ հասկանանք։ Բամերզոյան, այդ 18 տարին, որ ասում եք, չէ՞, այդ 18 տարու հարցը արդեն շատ երկրներ 20 տարի առաջ լուծել են, որովհետև դրանից 50 տարի այդ էքսպերիմենտներով են զբաղված։ Ես չեմ հիշում, որտեղ երևի Մյունխենի անվտանգության ագագաթաժողում մենք իրար հետ մասնակցեցինք, չէ՞, Amazon ընկերության կազմակերպած միջոցառմանը, եւ ընդ որում մի քանի փուլ բանակցություն ենք ունեցել։ Ես գոնե մի քանի անգամ ես ինքս եմ հանդիպել եւ հարցեր տվել։ Դա էլ եմ ասում, սա գիտեք ինչի մասին ենք խոսում, սա մտավորապես նույնն է, թե գութանը ձիուրից հանում ենք, գցել ենք տրակտորին։ Այն ժամանակ էլ բազմաթիվ մտավախություններ են եղել դրա հետ կապված։ Չէ, իրոք տենց է, տեխնոլոգիա գնում առաջ, այդ հարցերը արդեն չկա, որովհետև դա արդեն սովորական բան է աշխարհում, ընդ որում շատ երկրներ կան, որոնք արդեն էլ ամենաբարձր գաղտնիության տեղեկատվություններն են այնտեղ պահում, բայց քանի որ մեր տեղեկությունները ավելի գաղտնի են, քան նրանցը, դրա համար մենք հլը տենց մեծ քայլերով բան չենք անում, մեծ քայլերով չենք գնում առաջ։ Նկատի ունեմ, մեր գործընկերները այդ հարցերի մի մասի պատասխանը կա, բայց մյուս կողմից հասկանալով նաև, որ այս պրոցեսում նաև բոլոր նախարարությունները հնարավորություն են ունենալու այդ հարցերը առաջադրեն, այդ պատասխանները ստանան, որպեսզի այդ համոզմունքը, իմիջիալոց ասեմ, դա մենակ համոզմունքի հարց չի, դա նաև մի քիչ արդեն մեր կրթվելու հարցն է այդ գործիքների հետ հարաբերվելու առումով։ Մենք պետք է սովորենք դա ամեն ինչը եւ կարողանանք այդ տեխնոլոգիաներով աշխատել, որովհետեւ դա նաև ինքը ենթադրում է մասնագիտական նոր կադրերի պատրաստման գործընթաց, այս քաղաքականություն ազդեցություն է ունենալու եւ աշխատանքի շուկայում եւ կրթության ոլորտում։ Մենք ասում ենք տեխնոլոգիական երկիր, չէ՞, ընդ որում տեխնոլոգիական եւ ասում ենք, որ Հայաստանում երկար ժամանակ ասում ենք, որ Հայաստանում տեխնոլոգիական ոլորտը լավ զարգանում է, բայց տեխնոլոգիական ոլորտի մեջ պրոցեսներ են տեղ ունենում, որովհետև օրինակ այն մի շարք մասնագիտություններ, որոնք տեխնոլոգիական ոլորտում 15-20 տարի առաջ համարվում էին թոփ մասնագիտություններ, հիմա արդեն, եթե կոպիտ ասեմ, մասնագիտություն չեն համարվում, որովհետև այդ գործը արդեն արհեստական ինտելեկտը անում է։ Այն ինչ որ 20 տարի առաջ պետք է աներ բարձրակարգ մասնագետը, այսօր արհեստական ինտելեկտը անում է, եւ այդ աշխատշուկան ահառելի մեծ տեմպերով նեղանում է։ Եվ մենք այսօր այս խնդիրը ունենք, վերջերս մենք քննարկում ենք նաև ոլորտում մեր հարկային քաղաքականության հարցը, թե մենք ինչ հարկային քաղաքականություն պետք է վարենք, հետո մենք հասկացանք, որ միայն արտոնություններ տալով կամ արտոնություններ սահմանալով մենք ոչ միայն կարող ենք հարց չլուծենք, այլև կարող ենք վնաս տանք ընդհակառակը, որովհետև մենք կարող ենք խթանենք այնպիսի մասնագիտությունների բանը, մասնագիտությունների զարգացումը Հայաստանի Հանրապետությունում, որ 5 տարի հետո մասնագիտությունը ընդհանրապես չի լինելու, որտեղ արհեստական ինտելեկտը ամբողջը անելու է։ Դրա համար մենք պետք է խթանենք քաղաքականությունը, որ առավել բարդ մասնագիտություններն առավել մեծ ավելացված արժեքով մասնագիտությունների խթանումը իրականացնի Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ելի եմ ասում, բոլոր ոլորտներում մենք
մենք ինքներս որպես հանրություն, տեսեք ինչքան ենք մենք խոսացել։ Մենք այնքան խոսում ենք կանխիկի կրճատման մասին, մենք այնքան խոսում ենք օնլայն բանկինգի մասին, բայց դե հիմա տեսեք, ասենք 4 տարի է սրա մասին խոսում ենք, չէ՞, բայց առանց սրա գանք դենք այս թղթերը ստեղ չի, բանը կսկսենք դողալ, ասենք բայ էս բա ուր է էս, ինչով ենք աշխատելու, ո՞նց ենք աշխատելու։ Եվ մեր աշխատասեղաններին շարունակում է տրցակով թղթեր ելնել, որը ես չգիտեմ, դա երբ ոչ որոշումով, դա ժամանակի ընթացքում այդ մեր մտածողության փոփոխությամբ է տեղի ունենում։ Ես էլ եմ ասում, ես հիշում եմ 90-ականների սկզբին եւ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մենք բոլորս մտածում ենք, որ ասենք այս ավտոմատ փոխանցումատուփով ավտոմեքենաներ լավ չեն, սառույցի վրա փախնում են, ցեխի մեջ խրվում են, հարագություն չեն հավաքում, եւ ճիշտը այնուամենայնիվ ձեռը շարժով տուփով ավտոմեքենան է, եւ դա խմբիկների, ծնունդների, հարսանների հիմնական թեման էր, որ արդեն տենց սկսել էին այդ մեքենաները հայտնվել, բայց հիմա ոնց որ թե այդ բանավեճը կա միայն նրանք շրջանում, ովքեր ուզում են ավտոսպորտով զբաղվում, որովհետև այդտեղ գուցե թե դա ընդունելի։ Նույնն էլ է սա։ Հիմա մենք ավտոմատ փոխանցումատուփի պետք է անցնենք մեր այս տվյալների պահպանման եւ օգտագործման շրջանում։ Եվ էլի ասում եմ, ինչքան էլ քննարկենք, զեկուցենք, մենք շատ հեռու ենք։ Մենք պետք է դեռ սովորենք, սովորենք եւ ամոթ չի սովորելը։ Խնդրեմ, եթե այլ դիտարկումներ համեցեք, պարոն Բադաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Պարոն Միրզոյանի հարցի կապակցությամբ հուղակի նշեմ, որ վերջերս Amazon Web Service ընկերության կողմից տեսազանգեր կազմակերպվել պետական եկամուտների կոմիտեի հետ եւ հետաքրքրվում էին արդյոք շահումով խաղերի նախագիծը, որը այս շաբաթ երկրորդ ընթերցմամբ ընդունվեց։ Մենք պլանավորում ենք թույլ տալ, որպեսզի շահումով խաղի կազմակերպիչները հնարավորություն ունենան նաեւ ամբին տիրույթից օգտվելու, որովհետեւ գործող օրենքը արգելում է իրենց Հայաստանից բացի ֆիզիկապես որևէ տեղ սերվերային համակարգ ունենալ։ Եվ մենք հայտնեցինք կառավարության քաղաքականության մասին եւ իրենք ներկայացրեցին, թե մեզ ինչպես կարող են օգնել, այսինքն մի կողմից մենք հիմա թույլ ենք տալու նոր օրենքով իրենք ամբային դիտում իրենց ամբողջ տեղեկատվությունը պահեն, եւ իրենք խոսեցին ռեպլիկայի մասին, այսինքն Հայաստանում որոշակի համակարգ մնում է, որը հնարավորություն կտա անհրաժեշտության դեպքում առանց Amazon-ի հետ համագործակցության, այսինքն առանց իրենց դիմելու օրինակ, հնարավորություն ունենալ մեր երկրում այդ ֆիզիկական ենթակառուցվածքից վերականգնել ինֆորմացիան, այսինքն նաև մեծ հետաքրքրություն կա, որ մենք մեր քաղաքականությունները փոխենք, եւ ուղղակի ուզում եի տեղեկացնել, որ հենց այդ օրինակով մեր քաղաքականությունը փոխեցինք, եթե օրենքում գրած էր, որ անպայման ֆիզիկապես Հայաստանում պետք է լինի, մենք հնարավորություն տվեցինք նաև ոլորտի կազմակերպիչներին անպայման լուծումներից օգտվեն, որից որ կցանկանան, կառավարության որոշումը լինելով, որ մենք մեր սկզբունքները նշենք, թե այդ անպայման ծառայությունները ինչ ստանդարտի պետք է համապատասխանեն։ Ընդ որում, մի հատ հետաքրքիր հանգամանք կա, կարևոր, ես կարծում եմ, որ պետք է կիսեմ այդ տեղեկատվությունը, որովհետև առաջին մտավախությունն ունենա, որ մենք տանում ենք դնում մեր տեղեկատվությունը սերվերի, ուրիշի սերվերի վրա։ Այստեղ ամենակարևոր սկզբունքներից մեկն այն է, որ այդ տվյալի տերը շարունակում ենք մնալ մենք, եւ այդ տվյալին հասանելիություն կարող ենք ունենալ միայն մենք։ Այս շատ կարևոր սկզբունք է։ Եվ էլի եմ ասում, սա մի քիչ այնպես բան է հնչում, բայց տեխնոլոգիական ընկերությունները իրենց բացատրություններում, իրենց մեխանիզմներում, արդեն մեր մասնագետների շփումներում իրենք ցույց են տալիս, թե այդ մեխանիզմը ոնց է, որ իրանք են ծառայությունը մատուցում, բայց հասանելիություն ունենք միայն մենք, եւ այդ տվյալի հետ, տվյալի ճակատագիրը եւ տվյալից կարող ենք օգտվել միայն մենք, եւ սրանք շատ կարեւոր նրբություններ են, իհարկե բազմաթիվ էլի նրբություններ կան, բայց հիմա մեր հիմնական գործը այսօր բարձր արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը սկսում է ամպայինն առաջինը cloud first քաղաքականության որդեգրումը եւ ներդրումը, եւ դա քիչ հետո հույսուն եմ մեր քվեարկության արդյունքներով կդառնա իրողություն։ Այլ դիտարկում համեցեք, պարոն։
Պարոն Վարչապետ, ուղղակի հավելումն ձեր ասացի, նաև տեղեկացնեմ, որ հաջողված փորձը արդեն իսկ կա, քանի որ քրեական դատավարությամբ եւ նախատեսեցինք, որ բոլոր հարցակնությունները պետք է տեսաձայնագրվեն։ Պարոն Գորյանի համակարգմամբ թվայնացման խորհրդում որոշում կայացվեց հենց cloud համակարգերում պահել այդ բոլոր տվյալները եւ երկու տարբերակ կար, արդյոք պետք է պետությունը այդ cloud համակարգի համար ինչ-որ միջոցներ նախատեսի, թե կարելի է մասնավորի հետ համագործակցելով անել, եւ այսօր արդեն ունենք հաջողված փորձ, որ մասնավորի հետ համագործակցության արդյունքում բոլոր այդ տեսաերիզները, ձայնարությունները հենց պահվում են այդ գրիչների վրա եւ բավականին նորմալ աշխատում է։ Իհարկե նույնպես այստեղ նախատեսել ենք, որ գաղտնիություն պարունակող այդ տեղեկությունը դեռևս պահում ենք սերվերում, բայց մնացյալ բոլոր այդ հսկայական ծավալի ինֆորմացիան cloud-ի վրա է նախատեսվել, այսինքն մի քանի տասնյակ միլիոն դոլար ծախսելու փոխարեն մասնավորի հետ համագործակցության արդյունքում օգտվում ենք հենց իրենց ռեսուրսներից։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան։ Աստայդեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունման, դեմ չկա, որոշումն ընդունված է։